Շնորհակալություն համապարփակ տեղեկատվություն ներկայացնելու համար։ Ես եւս մեկ անգամ սիրելի հայրենակիցներ տեղեկացնեմ, որ այս պայդրությամբ հակարի կամուրջը հատել է 50243 բռնի տեղահանված հայ լեռնային Ղարաբաղից եւ պետության միջոցներով կեցության հարց լուծվել է շուրջ 5700 անձի համար։ Ես ներկայացնեմ, որ մյուս մեր հայրենակիցները հրաժարվել են առաջնային օգնությունից եւ մեկնել են իրենց կեցության վայրեր։ Հաջորդիվ արդեն հաշվառման եւ կարիքների գնահատման գործընթացից հետո կշարունակական ծրագրերը կյանքի կկոչվեն։ Մենք կապի մեջ կլինենք արդեն ժամը 20-ին և կփորձենք ամփոփել օրվա ընթացքում ստացված տվյալները։